Таурокана и Эйютсямп, Арвистагета, Таурокана, опять-таки, Хакадрви и Шханутюнерин. Профитев Арвистагети, Таурокана и Эйютюна, Азатутюнне, Сахманнери, Чечаначума, Пайманаканутюнери, Урацума, Испетутюна Хакарака. Петуцюн ուզում է ամեն ինչ դնել սահմանների մեջ, կարգ ու կանոնի մեջ, այս երկու երևույթները անհամատեղելի են. Ես ընդունում եմ դա, մտավորականի այդ կեցվածքը, արվեստագետի այդ կեցվածքը, միայն մի վերապահությամբ. Մտավորական արվեստագետը այո, գիշեր ցերեկ, ամեն վայրկյան պիտի հակադրվի իշխանություններին, բայց երբեք չպետք է վհատվի և ավելին չպետք է վհատեցնի ժողովրդին։ Իմ կարծիքով մտավորականը պիտի լինի ազգի վերջին վհատվողը։